Հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ, տեղի ունենում սահմանադրական բարեփոխումների խորհրդի հերթական նիստը, նախ թույլ տվեք առիթով տվելով ողջունել խորհրդի նոր անդամ, Հանրապետության կուսակցության ներկայացուցիչ պարոն Գրիգոր Առաքելյանին, ով նոր է միացել մեր աշխատանքներին, և օրակարգի հետ կապված հարցեր, առաջարկություններ կան. Եթե ոչ, առաջարկում եմ հաստատել օրակարգը և անցնել օրակարգային առաջին հարցին, որը ներկայացնելու է Տիկին Արուսակ Ջուլհակյանը կապված նոր սահմանադրության մոդելի գաղափարների և դրա հետ կապված աշխատանքների իրականացման հետ։ Հիշեցնեմ նիստի աշխատակարգը, որը հաստատվել է խորհրդի կողմից, որ զեկուցողին տրվում է մինչև 5 րոպե ժամանակ հարցը ներկայացնելու համար, այնուհետև արդեն զեկուցողին կարող են խորհրդի յուրաքանչյուր անդամ մեկական հարց տալ։ Խնդրեմ, Տիկին Ջուլհակյան։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, իրականում այս հարցը սահմանադրության մոդելի հետ կապված առաջին անգամ չէ, որ բարձրացնում եմ, բայց կարծում եմ, որ առավել ակտուալ է դարձել հենց այս փուլում, քանի որ ըստ էության այս փուլում է հենց որոշում կայացվել, որ մենք գնում ենք նոր սահմանության ընդունման ճանապարհով, հետևաբար, և ես կարծում եմ այստեղ է, որ մենք պետք է որոշում կայացնենք, արդյոք նոր սահմանության նախագիծը, որ մենք պատրաստվում ենք ունենալ, դա լինելու է զրոյից գրված սահմանադրություն, նոր մոդելով, նոր մոտեցումներով, թե լինելու է այն մեր ունեցած սահմանադրության պարզապես փոփոխությունները, որի անունը ուղղակի մենք ներում ենք նոր սահմանադրություն։ Ես կարծում եմ, որ եթե մենք նոր սահմանություն ենք ընդունում, ապա մենք պետք է իսկապես գրենք նոր սահմանադրություն և պետք է որոշենք, թե ինչ մոդելով ենք այդ նոր սահմանադրությունը, սահմանության նախագիծը մենք գրում։ Արդյոք մենք առաջնորդվում ենք այն տարբերակով, որը որ մենք ունենք 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո, նկատի ունեմ ծավալուն տեքստ, որը հնարավորինս մանրամասն է նկարագրում սահմանադրային իրավական հարաբերությունները, բոլոր այդ կառուցակարգերը, թե մենք օրինակ վերցնում ենք 95 թվականի սահմանադրության սեղմ մոդելը, որը հնարավորինս քիչ բան է սահմանադրության մակարդակում կարգավորում և մնացածը թողնում է սահմանադրական օրենքների և այլ օրենսդրական կարգավորումների դաշտում։ Այս հարցն է, որ ես կարծում եմ պետք է վերջիվերջո քննարկել, գուցե ուշացած քննարկում է սա, բայց հաշվի առնելով մեր նոր մոտեցումները այս գործընթացի վերաբերյալ, կարծում եմ այս փուլում մենք այդ որոշումը պետք է կայացնենք, դրանք իսկապես զրոյից դատարկ թուղթ վերցնենք, դրան սկսենք դրել նոր սահմանություն, թե մեր ունեցած արդեն փոփոխությունների հայեցակարգը վրա ուղղակի վերնագիրը փոխենք, դարձնենք նոր սահմանություն, դա այդ հարցը առաջարկում քննարկել։ Շնորհակալություն, Տիկին Ջուլհակյան, հիշեցնեմ, որ յուրաքանչյուր խորհրդի անդամ կարող է մեկական հարց ուղղել զեկուցողին, խնդրում եմ ասել, ով հարցեր ունի, ես ինքը պարոն Յանցյան, ձեզանից սկսենք, պարոն Վարդանյան, պարոն Սաքոնց, խնդրեմ պարոն Յանցյան։ Տիկին Ջուլհակյան, ինձ թվում է, որ մի քիչ ավելի պարզ լինի, որտեղ ինձ թվում է, ես մոտավորապես պատկերացնում եմ ինչի մասին եք ասում, բայց կարող է մի երկու կարգավորման օրինակ բերեք, որոնցով ցույց կտաք, որ այս սահմանադրությունը շատ այնպես միկրոմենեջմենթային տրամաբանության սահմանադրություն է, եթե ես ճիշտ եմ հասկանում ձեր ասածը։ Մեր ես կոնկրետ կարգավորման օրինակ չեմ բերել, կամ եթե հիմա շատ ինձ տեղացած է, միայն կբերեմ, զուտ իր ծավալներն են, որ հնարավորինը շատ մանրամասնած այնքը, ինչ կարծում եմ սահմանադրության մեջ, այդքան մանրամասնելու անհրաժեշտություն չկա, դա է։ Ես մտածում եմ, որ սահմանադրությունը կլինի շատ ծեղ ուղղակի և կարգավորի ամենահիմնարար բաները մեր պետության հետ կապված արձագանքելու տարիք տեսնում եք, պարոն Յանեսյան։ Եթե ոչ, պարոն Վարդանյան, խնդրեմ։ Տիկին Ջուլհակյան, հարց հետևելն է, այս խորհուրդը, եթե մենք նոր սահմանադրության մասին ենք խոսում, եթե նոր սահմանադրությունը պետք է դառնա իրականություն, իհարկե, մենք արձանագրենք, որ մենք ըստ էության,
2005-ին եւ 2015-ին ունեցել նոր սահմանադրություններ, որտեղ եթե համադրենք թեկուզ տեքստուալ եւ կառավարման համակարգերի նշնույթ 2005-2015 թվականի սահմանադրությունը, դրանք կոնցեպտուալ տարբեր սահմանադրություն են, նոր սահմանադրություններ են, եւ այս համաձայնը, որ մենք փոխում ենք սահմանադրությունը, ավելի նոր սահմանադրություն ունենալ, որը փոխսապետ ներքին հարցումներից, որոնք առաջանում են սահմանադրական բարեփոխումների արդյունքում, բայց երկու հարց, հարց համար 1. Արդյոք այս խորհուրդը պետք է լինի այն խորհուրդը, որը զբաղվելու է նոր սահմանության մշակման, եւ ունակ է արդյոք այս խորհուրդը ձևավորի նոր սահմանադրություն, թե մենք ավելի լայն ընկալում պետք է ապահովենք մասնագիտական ներգրավվածությամբ, արդյոք մենք պետք է պահպանենք հանձնաժողովի ֆորմատ նոր սահմանության մշակման պարագայում, արդյոք պետք է ձևավորենք նոր հայեցակարգ եւ մեր կողմից ընդունված սկզբունքային որոշումներ կապված կառավարման ձևի, մոդելի, առանձնահատկությունների, չգիտեմ, նախագահական, կիսանախագահական եւ այլն, այդ ընդունված որոշումները արդյոք պետք է արտացոլվեն նոր սահմանության մոդելի մեջ որպես արդեն իսկ ընդունված որոշումներ։ Սկսեմ այն հարցից, թե արդյոք այս խորհուրդը ունակ է նոր սահմանադրություն նախագիծը ընդունելու։ Չէ, ես ոչ թե մասնագիտականն եմ ասում, ես ասում եմ, չէ, այս կազմը, թե մենք ընդլայնելու կարիք ունենք։ Ես կարծում եմ ընդլայնելու կարիք չկա, բայց ինչ վերաբերում է նրան, թե արդյոք իրավասու է այս խորհուրդը գրել նոր սահմանություն, դա իմ կողմից առաջարկվող հարցը որևէ կապ չունի, այսինքն ես չեմ որոշել նոր սահմանություն, խորհուրդը ինքը որոշում է նոր սահմանության, ճանապարհով ենք մենք գնում թե սահմանական փոփոխությունների, եւ եթե մենք ընդունում ենք նոր սահմանադրություն, ես առաջարկում եմ դա ընդունել նոր մոդելով, ոչ թե ուղղակի գոյություն ունեցող հայեցակարգը, որը եղած սահմանադրության կոսմետիկ փոփոխությունները ենթադրում, ուղղակի վերնագիրը փոխել, դնել նոր սահմանադրություն եւ շարժվել առաջ։ Ես դա եմ առաջարկում։ Դա իմ որոշելի քչի այս խորհուրդը, պետք է արդյոք իրավասու է նոր սահմանության նախագծի շուրջ աշխատել, թե մեզ նոր խորհուրդը պետք, դա ես չեմ որոշելու, դա մենք պետք է քննարկենք եւ համապատասխան որոշում պետք է կայացվի, դա իմ լիազորությունների դաշտում չէ, հետեւաբար ինչպես ստացված որոշումների, ինչ վերաբերում է արդեն ստացված որոշումներին, եթե մենք գնում ենք նոր սահմանություն ընդունելու ճանապարհով, ես կարծում եմ մենք որևէ բանով կաշկանդված չենք, մեր կողմից կայացած որոշումները արտացոլել այդ նոր համաձայնության մեջ։ Այսինքն, կարծում եմ աշխատանքացություն չեմ տեսնում, եթե դուք առաջարկել վերանայել որոշումները, կարող ենք եւ քննարկել։ Չէ, չէ, ցես գաղափարը հետեւյալն է, մենք երկու տարօրինակ ունենք, սա պետք է արձանագրենք էլ եւ ձեր մոտեցումն այն համար անհրաժեշտ։ Այն որոշումները, որոնք արդեն կայացվել են, անկախ նրանից, թե կլինի դա փոփոխություն թե նոր համաձայնություն, դրանք պարտադիր են նոր հայեցակարգի մշակման համար, թե մենք դրանցով կաշկանդված չենք եւ նոր քննարկում պետք է ծավալենք։ Ես կարծում եմ, որ մենք մեր կայացած որոշումները այն դետալներին չեն առնչվում, որոնց մասին ես խոսում եմ, որ պետք է արտացոլված չլինեն նոր սահմանադրության մեջ, այսինքն դրանք շատ հայեցակարգային որոշումներ ունեն կառավարման մոդելի հետ կապված, ես դա վերակննարկելու անհրաժեշտություն չեմ տեսնում, բայց եւ նաեւ չեմ համարում, որ մենք կաշկանդված ենք մեր որոշումները վերակննարկել, եթե նման քննարկում այստեղ կծավալվի եւ որոշում կկայացվի։ Ես չեմ ուզում որևէ մեկի կարծիքը այստեղ կողմնորոշել, կանխորոշել կամ որևէ այլ կերպով ասել, այսինքն ես կարծում եմ, որ մեր քննարկածը ռելևանտ է նոր համանացության մեջ տեղ գտնելու առումով, բայց եթե լինեն հակառակ կարծիքներ, կարող ենք միշտ քննարկել, միևնույնն է, մենք անընդհատ ուժ բաներ են քննարկում։ Ես վարման կարգով մեկ անձանագրում անեմ, որ Տիկին Ջուլհակյանի օրակարգ վերած հարցը շատ կարևոր է եւ պարոն Վարդանյանի հարցադրումներից նոր քննարկման նյութեր են ծնվում եւ վերջում, երբ որ մենք որոշում կայացնենք, քննարկենք, ես նաեւ կառաջարկեի, որ հասկանանք արդյոք մեր արդեն իսկ քննարկած, քվեարկած հարցերը պետք է նորից դիտնեն, վերանայենք նոր սահմանադրության կոնտեքստում, թե դրանք արդեն համարում ենք հայեցակարգում ֆիքսված խորհրդի կողմից հաստատված հարցեր, որոնց պետք չի անդրադառնալ, ուղղակի սա մի հատ ենթահարց նոր սահմանադրություն, սահմանադրական փոփոխություններ կոնտեքստում, բայց հիմա խոսքը փոխանցեմ պարոն Սահակյանցին։ Շնորհակալություն։ Տիկին Ջուլհակյան նախ երկի միանշանակ ողջունում եմ առաջարկ, ինչու, որովհետև այս խորհրդում առաջին իսկ
օրից, երբ որ ընդգրկվել են, ես կարծեմ ամենասկզում այդպիսի հարց բարձրացրեցի, մենք նոր սահմանադրություն ենք գրել, թե փոփոխություններ, կազմը ասեց, որ չէ փոփոխություններ, հա հիմա չնայած ես միշտ եղել եմ նոր սահմանադրության կողմնակից, ինչու, որովհետև նախ ընդունման տեսակետից լեգիտիմության, հա, առումով, երբ որ մնացած բոլոր սահմանությունը, որոնք իրականում փոփոխությունների սկզբունքով էին գնացել, լեգիտիմության հետ կապված անվիճելի կասկածներ կան, և դրա համար իրապես պետք էր զրոյից, ասպես ասած, հա, բայց ոչ թե բովանդակային առումով զրոյից. Այս առումով մի քանի հարց առաջին է, ձեր առաջարկությունը, դա ձեր անհատական առաջարկությունն է, թե խմբակցության կամ ուսակցության շրջանում քննարկված դիրքորոշում կամ որոշ համախոհների հետ դիրքորոշում, սա մեկ հարց։ Երկրորդը, նոր ասելով, իհարկե դուք անձամբ դուք նկատի ունեք, որ դուք շատ կարևոր է, որ իրապես գտնում եք, որ մենք պետք է վերանայինք նախորդ մինչ այս առաջարկությունը, հա, քննարկված խորհրդում որոշում, այն որոշումները, որոնք կոնկրետ ինչ-որ հարցերին են վերաբերում, դրանք իրապես դուք գտնում եք, որ պետք է վերանայել, ինչ համար, որ այդ որոշումները կարացվել են այն տրամաբանության շրջանակում, որ փոփոխությունների առումով կատարվում, իսկ հիմա եթե մոտեցումը փոխվում է, ուրեմն նորի դեպքում նաև կարող են գնել վերանայումներ, հա, սա մեկ, և երկրորդը, և հաջորդը, երրորդը, այնուամենայնիվ իշխանությունների տաղանջատման և փոխզսման սկզբունքի ապահովման տեսակետից նոր ձեր պատկերացած սահմանադրության շրջանակում նախագահի ինստիտուտի ուղղակի ընտրությունը, բայց սահմանափակ լիազորությունները, ոչ թե նախագահական, կիսանախագահական տեսակետից ուղղակի դերի բարձրացումը առաջնային մանդատ ունենալու հիման վրա և ապահովումը, փոխզսպումը, գործադիր իշխանություն, ուրեստի, ուրեմն, և նախագահի դերը կառավարության ձևավորման մեջ ունեք այդ տեսակետից մոտեցում, կարկաները կարող շուտ եմ ասում, բայց կոնցեպտուալ առումով ուզենայի ձեր, որտե դա առանցքային նշանակություն մեր քննարկում հաշվառելու մեր նախորդած պատմությունը կառավարման, որտե դասեր պետք է կարող այդ ձեր մոտեցումն այլ իսկ հարցին եմ կապված, ունեք հստակ դիրքորոշում, թե դեռևս մշակված չի և հետո այդ ներկայացնելու կամ որ քննարկենք։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Սաքունց, իմ կարծիքն եմ ներկայացրել պարզապես և ասեմ շատ եմ մեր քննարկումների ժամանակ երբ մասին խոսել, որ ես կարծում եմ, որ մեր գործող սահմանադրությունը իսկապես շատ է ներկայացված և կարծում եմ, որ պետք է մենք գնանք օպտիմալացման, այսպես ասել, կարելի ասել, սահմանադրության օպտիմալացման ճանապարհով և ունենանք սերմ սահմանություն, քիչ բաներ կարգավորող, արդյոք մեր կայացած որոշումները պետք է վերանայել, թե ոչ, ես արդեն ասացի, բայց դրա անհրաժեշտությունը չեմ տեսնում, բայց եւ չեմ կարծում, որ մեր խորհուրդը կաշկանդված է կամ խորհուրդի որևէ անդամ կաշկանդված է որևէ հարց քննարկման նորից ներկայացնելու առումով, բայց ես կարծում եմ այն որոշումները, որոնք որ մենք կայացրել ենք, ճիշտ որոշումներ են, խմբագրման կարիք չեմ տեսնում, իհարկե կան որոշումներ, որոնց հետ ես հաշտի չեմ եղել, բայց միևնույնն է, ես կարծում եմ, որ վերանայել պետք չէ, ինչ վերաբերում է նախագահային առաջնային մանդատը ողջունելու և նորից իմ կարծիքը պետք է ասեմ, այն ժամանակ եմ դեմ եղել, հիմա շարունակում եմ դեմ լինել։ Արձագանքելու կարիք տեսնում, ոչ, խնդրեմ Վարոն Եգորյան։ Ուզում ճիշտ ընկալվի, իմ ասաց է, ես կարծում եմ ես հարցը ուղղակի պետք չի քննարկել, իսկ ինչ պետք է ես հարցի արդյունքում ընդունվող որոշումը լինի, մի քիչ ծրեն առաջին ռոբոտաշինության դասերն է հիշացնում են ամենանոր սկսողներին, իսկ ինչի համար սա պետք է, ցանկացած որոշում կարանք քննարկենք, վերաքննարկենք, ընդունենք, գրենք, հասկանք ինչ է փոխվել, օրինակ գրեցինք նոր սահմանադրություն սպիտակ էջից գրել, էլ ցե իրավունք չունենք նայել այս գրվածները, ինչ շատ ֆորմալ է, պետք չէ հարցը ինչ-որ ձևով քվեարկության դեմ ինչ-որ որոշում, իրականում պետք է շարունակի բովանդակությունը քննարկել,
ինչ որոշում է դիտում։ Պարոն Երկրյան, իհարկե ես սա պարոն նախարարի հետ զրույցի ընթացքում խոսակցություն է եղել սովորական, որ ես ասել եմ նախարարությունը ստիպում է ֆորմալիզացնում է ուղերը, բայց մենք պետք է բերենք նախարարությունը, եթե դուք Տիկին Ջուլիականի փոխարեն միած ես ասում, որ այսպես մի հատ կարևոր հարցադրում կար, արդյոք մեր process-ներում եւ մեր կատարվելիք եւ կատարվող աշխատանքներում մենք որևէ փոփոխություն պետք է իրականացնենք, թե մեր աշխատակարգում, թե ձևաչափի, թե ֆորմատի առումով, թե համանահդրական փոփոխությունները եւ նոր համանահդրությունը ինքնին չեն ենթադրում մեր արդեն իսկ խորհրդի կողմից հաստատված որևէ ձևաչափի փոփոխություն։ Այս քննարկումը դեռ այս փուլում ինձ հուշում է, որ մենք որևէ գործընթաց չենք փոփոխել, այսինքն կտրուկ փոփոխություններ այս կամ այն ուղղությամբ չի դինելու, եւ ին պատկերացրեմ միակ հարցը, որը նոր պարոն Սարգսյանի առաջարկություն, այսպես ասած, քննարկման տեղ տվեց, որ միգուցե անհրաժեշտություն կա արդեն իսկ քննարկված եւ քվեարկած հարցերը մի հատ նորովի նայել, թե ոչ, երևի է քվեարկության մենակ դա կարելի է դնել, որտեղ կարծես թե բոլորս համաձայն ենք եւ հանրային դիրույթներում հարթակներում կարծիք հայտնենք, որ բոլորս կողմ ենք նոր համանահդրության։ Էսեւ Տիկին Ջուլիականի զեկուցման այս ասած X հարցը, որ պետք լինի օրինակ պարոն Սարգսյանը ընդհանրեն կամ պարոն Մինասյան կամ որևէ մեկս որոշեց, օրինակ քաղաքացիության հարցը, որ պարոն Սարգսյանը նախ քննարկեցինք, մենք մերժեցինք, ճիշտ է, օրինակ կա, ես պատկացեք, ուզում եմ, որ անպայման այդ հարցը նորից օրակարգվի։ Ես իրավունք ունեմ, որտեղ մեր նախքին կանոններով քվեարկվածի վրա էլ չենք անում հետ բերում։ Մեր մեծամասնությունը ժամանակ դուք դեռ ես եմ պատասխանել արձագանքի իրավունքից բառը Եգորյանը ես եմ աշխատակարգը, բայց բայց որտե մի հատ որ խախտենք պարոն Եգորյանը արձագանքի իրավունքից օգտվի հետո ելույթով արդեն կանենք, խնդրեմ պարոն Եգորյան, մեծամասնությունը չի որոշում դրանք, հիմա կոնկրետ հարցի ժամանակ այդ մեծամասնությունը կողմ կլինի, ենթադրենք ինչ որ մեկի վերած հարցը դեռ նորից բերել, ահա կքննարկի կողմ չեղա, չի քննարկվի, այն պատճառաբանություն տակը, որ մտցրեցին, որ արդեն որոշել են բանը, ի՞նչ կապ ունի։ Եթե դու մեծամասնությամբ որոշեցիր, մի հատ էլ որոշես, ուրեմն դու որոշես, ի՞նչ սահմանափակում կա, մենք պետական մարմին չենք։ Եվ միակ էական բանը, որ պետք է այո փոփոխել, պետք է սկսել մի քիչ ավելի ինտենսիվ հասկանալ, ի՞նչ կա փոխելու, ի՞նչ կա անել։ Իրականում հարցը հետևյալն է եղել, մենք ունենք հայեցակարգ, որը դեռ վերջնական չենք քննարկել եւ չենք ընդունել։ Բայց այդ իմ հարցը եղել է հետեւյալը. այդ գոյություն ունեցող հայեցակարգը մենք համարում ենք նոր համանրության հայեցակարգ, շարժվում ենք այդ ուղությամբ, թե մենք որոշում ենք, որ նոր համանրությունը այլ մոդելով ենք գրում, ըստ այդմ մեզ պետք է նոր հայեցակարգ։ Ես հարցը այդպես եմ բացում։ Ես պատասխանում եմ, այսինքն այս շրջանակը վերացնում ենք հայեցակարգի միջին գրված են հարցը, որոնց վերաբերյալ ինչ-որ sense ուղենիշային կամ ուրվագծային պատկերացում կա, բայց կան նաև մի այլ բազմություն հարցեր, որոնք դեռ չեն քննարկվել։ Հասա փողում ենք այդ հարցերը, կան իրանք, արդեն ստեղծել են։ Գնում ենք մնացածը հավաքելու հետևից, կբերենք, կլցնենք ամեն ինչ ինչ-որ տեղ, կհասկանանք ինչ շրջանակի մեջ ենք դնում, ինչ են կանոնն է դնում, ինչ են կանոնը։ Շատ բարձ չի ավելի։ Պաշտպանի փոխանցենք։ Ես գամ եմ իրավունքը հայեցակարգի հարցից, նայ, մենք չունենք հայեցակարգ ընդունվել, դա ինչ է ընդունվել, բայց ունենք կազմված հայեցակարգ, որը փաստաթուղթ տա, որի վրա կարող ենք շարունակել աշխատել։ Հիմա Տիկին Ջուլիական, դուք հարց բարձրացեցիք, որ զրույց համանդրություն գրենք։ Հա, իմ հարցը դրա մասին է։ Արդյոք, երբ որ դուք ասում եք զրույց համանդրություն գրել, դա նաև վերաբերելի է անփոփոխելի հոդվածները փոխելու, և դա նշանակում է, որ մենք իրավունք ունենք համանահդրության անփոփոխելի հոդվածները փոխել։ Ոսկե գնումա առաջին, երկրորդ, մյուս անփոփոխելի հոդվածների մասին, ինչպես նաև համանահդրության նախաբանի, որը համանահդրական դատարանի համապատասխան որոշման համաձայն համարվում է անփոփոխելի հոդված։ Հիմա մենք դրանք զրույց գրելու ենք, թե չենք գրելու, ըստ ձեր պատկերացած այդ նոր զրույց գրվող համանահդրության։ Եթե մենք գրում ենք նոր համանահդրություն, ունի պատկերացնում եք, վերցնում ենք դատարկով եւ գրում ենք նոր համանահդրություն։ Այսինքն դատարկի վրա սկսում ենք շարադրել մեր համանահդրությունը, սկսած իր նախաբանով, վերջածրած իր հոդվածներով։ Շատ։ Եթե մենք
գնում ենք սահմանադրական փոփոխությունների ճանապարհը, վերցնում ենք մեր սահմանադրությունը, որոշում ենք այդտեղից ինչը փոխենք, ինչը չփոխենք։ Հասկանալ եմ, բայց նոր սահմանադրության գրելու համատեքստում արդյոք մեր սահմանադրաիրավական համատեքստը, մեր համակարգին ինչ ունենք, մեզ թույլ է տալիս այդ ամփոփելի մոտվածները զրոյից գրել։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, նա պետք է պատասխանի սահմանական դատարանից, չեմ կարծում, որ մեզանից որևէ մեկը այդտեղ այդ հարցին կարող պատասխանել։ Ելույթներով պարոն Սարգսյան կանադա։ Բայց ասինքն արձանագրում։ Ես ասում եմ կարծիք ասել, ես կարծում եմ այո, բայց չգիտեմ սահմանական դատարան դրա մասին ինչ կարծիք ունենք։ Եթե հարցեր չկան, հարգելի գործընկերներ, անցնենք արդեն հաջորդ փուլին, մտքերի փոխանակություն, մինչև 3 րոպե խորհրդի յուրաքանչյուր անդամ իրավունք ունի ելույթի տեսքով անդրադառնալ հարցին և արդեն հետո հետագայում Տիգին Ջուլհակյանին մինչև 3 րոպե հենց ամփոփիչ ելույթ։ Առաջինը գրանցվել է պարոն Իոնեսյանը, երկրորդը պարոն Վարդանյանը, պարոն Սարգսյանը, Ազգային ժողովի պատգամավորների ցենզը, չէ՞։ Եվ որոշել ենք, որ մնում է։ Հիմա պարզ է, չէ՞, որ սահմանադրության մեջ են լինել ազգային ժողով, լինել են ազգային ժողովի պատգամավորներ և այդ հարցը, հա, եթե քննարկումների արդյունքում որոշենք, որ նենց մեծ կոնցեպտուալ փոփոխություն է, որ ազգային ժողովը օրինակի համար չի լինելու, բնականաբար նրանք վերադառնանք ցենզիա։ Բայց այլ դեպքերում կարելի չէ այս հարցը նորից քննարկելու։ Բովանդակություն քննարկել ենք, հասկացել ենք, որ ազգային ժողովի պատգամավորը պետք է ցենզի մասը պահպանվի, նենց ոնց որ կա այս սահմանադրության մեջ, ու այդ քննարկման բովանդակային բովանդակության հետ կապված, նորից եմ ասում, տարբերություն չկա եղած սահմանադրության փոփոխությունը, թե դա նոր սահմանադրություն է։ Որոշել ենք, հասկացել ենք, որ այս երկրի պետք է որ պատգամավորները ունեն պատգամավորներին ներկայացվի ցենզ, հա։ Հիմա կամ չգիտեմ, մենք առաջարկում ենք ընտրական քվեարկելու տարիքը վերանայել։ Ինչ կապ ունի դա նոր սահմանադրությունն է, թե սահմանության փոփոխությունն է։ Ամիսներ առաջ շրջանառել ենք համացանցի ազատության հետ կապված։ Մի շարք հարցեր, այսինքն եթե քննարկումների արդյունքում մենք տեսնենք, որ այնպիսի մի բանի ենք հակում, որ մեր նախկինում քննարկված հարցի հետ որոշակի կարող հակասության մեջ մտնի, իհարկե այդ հարցը պետք է նորից քննարկենք։ Ընդ որում անկախ նրանից այդ հարցը քննարկենք, որ փուլում, էլի։ Սա մի կողմից և մյուս կողմից մենք նաև ստեղ փոքրիչ քննարկեցիք այն հարցը, թե արդյոք արդեն քննարկված հարցերը գլոբալ ես փոփոխությունը ունեմ դրած, արդեն քննարկված հարցերը վերակննարկման ենթակային թե չէ, բայց աշխարհում մենք որոշել ենք, որ մենք քննարկում ենք խորհրդի ինչ-որ կարծիքա ձևավորում, հետո հանրային քննարկումներ են սկսում այդ կարծիքի հետ կապված, եթե հանրային քննարկումների արդյունքում զգում ենք, որ նորից հարցը քննարկելու կարիք կա, բնականաբար գալիս նորից քննարկում ենք, եթե զգում ենք, որ հանրությունը մեր հետ համաձայն է, ապա չենք քննարկում, այն ժամանակ այդ մոտեցումը ձևավորվել է, բայց ես թույլ տվեք իվերջո վերադարձեմ բովանդակության Տիգին Ջուլհակյանի առաջարկած։ Ես ամբողջությամբ կողմ եմ Տիգին Ջուլհակյանի առաջարկած կոնցեպտին և ուզում եմ ասեմ, որ մի օրինակ բերեմ, ես էլ հիմա գլխումս շատ օրինակներ սենց չունեմ պատրաստի, բայց հաստատ, որ փորենք շատ օրինակներ կգտնենք, բայց մի օրինակ բերեմ։ Սահմանադրական փոփոխություններով կարծեմ 2005 թվականին ընտրական վեճերի լուծման սահմաններում սահմանադրական դատարանը դադարեց լինել փաստի դատարան և դարձավ իրավունքի դատարան։ Ինչ մեծ հաշվով մտցրեց նեն սիստեմ, որ որից է ընդդիմադիր ուժ, ինչ փաստեր են, որ ունենար ընտրությունների կեղծման հետ կապված, բյուրոկրատիկ առումով չէ կարողանում այդ փաստերը
պատշաճ դատական քննության առարկա դարձնել։ Այսինքն 2003 թվականի նախագահականությունների բողոքարկումից հետո իշխանությունը հասկացավ, որ ինքը պետք է թույլ չտա որևիցե մեկին բերել դատարանում ներկայացնել ընտրակերտիկների փաստեր։ Բայց միաժամանակ, օրինակ սահմանադրությամբ ընտրությունների հետ կապված մեծ կարգավորումներ մցեցին, որոնք ոչ մի կապ չունեն ընտրությունների որակի հետ, ոչ մի կապ չունեն ընտրությունների հիմնական սկզբունքների ապահովման, օրինակ արդարդ ընտրությունների ժամկետները։ Արդարդ ընտրությունների ժամկետները սահմանադրությամբ ամրագրելու իմաստը ո՞րն էր։ Սահմանադրությամբ ամրագրվեց, ամրագրվեց այն կոնտեքստում, որ ընտրություն, այն միջավայրում, երբ որ ընտրությունը ընտրություն չէ, ընտրությունը տեխնիկական միջոցառում էր, հետո ժողովրդավարական զարգացում եղավ, ու պարզվեց, որ բնականաբար սահմանադրությունում սահմանված ժամկետները հնարավոր չէ ընտրություններ անել, բայց արտահերտ ընտրություններ անել, բայց միևնույն է, ժամկետները կան։ Այսինքն մենք ունեցանք սահմանադրությունում ինչ-որ միկրոմենեջմենտային կարգավորում, որը խանգարում է երկրի զարգացմանը, ընտրությունների ժամկետների սահմանման տեսքով, բայց մյուս կողմից շատ ավելի կարևոր հարց, որ ընտրությունների որակի վրա ազդող հարցեր, փոխվեց հակաժողովրդավարական ուղղությամբ։ Իմ ընկալումը Տիկին Ջուլհակյանի ասացի այն է, որ մենք պետք է մեծ անենք, որ սահմանադրությունը երաշխավորի հիմնական են ամենակարևոր բաները, բայց չմտնի միկրոմենեջմենտային այնպիսի կարգավորումների մեջ, որոնք ուղղակի խանգարեն երկրի զարգացմանը։ Շատ շնորհակալություն, պարոն Սարգսյան, խնդրեմ, հետո պարոն Մարոյան։ Ճիշտ ասած, տեսեք, ես մի հարց ունեմ, որը ինձ համար հստակ չի, այստեղ առավելքան ուզենամ շատ ազնիվ ու անաչար դար լինենք, մի շարժալիքն արա, սենց շարժալիքներ են մղում մարդում, անհատին կամ ուսատությանը, ինչ-որ առաջարկություն ներկայացնում։ Որտեղ ես պատահական իմ հարցի ժամանակ չէի հիշեցի, որ խորհրդի առաջին իսին, եւ որ ես հարցը բարձրացրեցի նոր սահմանադրություն թերի եղածի վրա փոփոխություն, միանշանակ մեծ մասը փոփոխություն է։ Հիմա այսքան ժամանակ անցել է 2 տարի արդեն, հիմա նոր սահմանության մասին ախոսում, ինձ համար իրապես պարզ չէ իր մոտիվը, այսինքն ինչը փոխվեց այս ընթացքում, որ նման հարց առաջադրում, չնայած ի սկզբանե ես ասեմ, դեռ 15 թվականից սկսած ես կոմ եմ եղել, ընդհանրապես այս համառությունը չի հարգելու, որտեղ ինքը իրապես ժողովրդի առաջին և երկրորդ հոդվածների, ամփոփող հոդվածների բովանդակությունը չի երաշխավորող սահմանադրությունը, մնացած բոլոր հոդվածները, դա կարող ենք առանձին քննարկել։ Հիմա մենք նոր սահմանադրություն ասելով, որ ես միանշանակ համաձայնեմ, հետաքրքիր է, նույն բառակապակցությունը տարբեր բովանդակություն ունի, տարբեր ընկալումներ, տարբեր մարդկանց մտա ու ինչա պատկերացնում։ Նորիտակ իհարկե իր ընդունմանը, որպես լեգիտիմ փաստաթուղթի վերջը, մաքրելու ի վերջը այդ խնդիրը կա, և նորիտակ նաև ի վերջո իրապես իրավական պետության, ժողովրդավարական պետության, սոցիալական պետության, ինքնիշխան պետության, այդ սկզբունքները ապահովող տեքստ կանոններ։ Ես համաձայն եմ, որ պետք է բանդինեն ավելի հակերտ լինեն, ոնց որ ասենք թե ինձ ամենադուր եկած Միացյալ Նահանգների Սահմանադրությունը, որ ինքը սկզբունքներ է շարադրում, և այդ սկզբունքները գործում են անմիջականորեն, և քաղաքական որևիցե նպատակահարմարություն չեն կարող ասենք թե գերակայել այդ սկզբունքերին։ Բայց առաջին և երկրորդ հոդվածների հետ կապված, որպես ամփոփողերի դա հիմնական սահմանադրի անձինս ժողովրդի տվել այս ի սկզբանե, հա։ Դրանք նաև Հայաստանը զրու տեղի չի, սենց ասում, մենք ունենք միջազգային կյանքում մեր տեղը, որտեղ ունենք պարտավորություններ, իհարկե որոշ պարտավորություններ կասկածելի են այն իմաստով, որ ժողովրդավարական կամ իրավական պետության բաներին չեն համապատասխանում սկզբունքներին, հատկապես ապահի շրջանակներում կամ երատմի շրջանակներում վերցած պարտավորություններին, բայց եւ այնպես։ Ինչ վերաբերում է նախապանին, մենք չենք կարա դրան խոսքը վերաբերում հռչակագրի, հա,
դրան չանդրադառնալ եւ հստակ դիրքորոշում չարտադրել մանավանդ որ այդ այդ թեման դա բացարձակապես Հայաստանն է վերաբերվում եւ որոյցեր ոչ այդ եւ անթելացրելիա հա որպեսզի որոյցեր այդ երկիր ինքը թելադրի կամ փորձի միջամտի մեր բացառությամբ եւ մեր բացառությամբ եւ բացառիկ մեր իրավունքի շրջանակներում թե ինչ պետք է անենք ես կարծում եմ որ նոր ասելով նկատի ունենք բացի առաջի երկրորդ համապատասխանությունից մնացածի սահմանադրական կարգի հիմունքներ ունենք բավականին ուշ խնդիրներ դրան դեր կանդրադառնում ենք մարդու իրավունքների կողմից ունենք ուշ խնդիրներ ազգային ժողովի ռուսաստանի իշխանության նկատմամբ վերահսկողության առումով ունենք ուշ խնդիրներ այսինքն եւ այն հոդվածը որ ընդհանրենք որոշ հոդվածներ կարող են փոխվել սահմանադրությամբ կամ հանրակրթական կամ որոշ հոդվածներ ազգային ժողովի կողմից տարբերակված մոտեցումը, որը նույնպես անհասկանալի է դա, կամ թե դուզ ասենք թե վերպետական միավորներին միայն հանրակրթով միանալու, որը կարծում եմ հատուկ ամրցվել ԵԱՏՄ-ին անդամագրվելուց հետո այդ դժվարացնելու, ասենք թե արդեն իսկ դեֆակտո այն, հա, բանան փաստից հետո ինչ որ մեխանիզմ ու տածում, որ ամրագրել են լիքը հարցեր կան, բայց հիմնական պետք է մենք ելնենք մեր սահմանության անփոփոխ հոդվածներ այսպես հաջողվի։ Հա, նախաբանի հետ կապված ես ունեմ իմ մոտեցումները, մենք դրա համար երևի թե առանձին պետք է քննարկենք եւ հստակ մեր դիշում արտադրենք իրավական ինքնիշան Հայաստանի հանրապետության դիրքերի տեսակետից, հա, եւ դա պետք է իրապես բանալինք փոխելու կամ չփոխելու հետ կապված ուսուցողական պետք է այն հստակ դիրքորոշումը ելնի, թե ինչու մենք ենք որոշելու կամ ասենք առաջարկելու, բայց մի կարևոր բան ես կխնդրեմ ուղղակի, որ մենք բացառությամբ ելնենք մեր պետության կենսական շահերի դերում եւ ոչ թե այլոց պահանջների կատարումից խուսափելու կամ չկատարելու կամ չինեմ է ձեր այդ խոսույթից կամ այդ դրամաբանությունից դուրս եկա ազատ եմ անկաշկանդելու որ պետության շահերից ես կողմ նոսամացան այն կոնտեքստը որ ես ասեցի հաշվելու են դեֆակտո վիճակը որ մենք ունենք չեմ կարող հիմա այս նոսամանությունը ընդունելուց հետո ասենք թե գիտեք ոնց է վերանայում ենք ՄԱԿ-ի անդամության հետ կապված պարտավորությունները եւ ամբողջ կոնվենցիաները, որը դա մեր բանն է, կամ չգիտեմ, նայում ենք, չգիտեմ, բանը Եվրոպայի խորհրդի անդամ պետության եւ այլն։ Բնականաբար այդ ամեն ինչը մեր ժառանգությունն է, իսկ այն ժառանգությունը, որը չի համապատասխանել սկզբունքին, վերանայման իհարկե կարիք ունի եւ պետք է նայենք վերանայման։ Շնորհակալություն պարոն Սարգսյան, պարոն Մարտիրոսյան, ոսկե ձեզ տանը պարոն Վարդանյան։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, շատ լավ ձևակերպեց այն մասը, որ բա ինչ եղա, ինչ փոխվեց, որ հիմա որոշում ենք նոր սահմանադրություն դրենք։ Այ երկու տարիա մենք աշխատում ենք փոփոխությունների վրա, ունենք սահմանադրական փոփոխությունների նախագծի հայեցակարգի նախագիծ, եւ մեկ էլ սկսել ենք քննարկել նոր սահմանադրություն գրելու հարցը։ Ինչ թվում է, բանը, փիղը սենյակի կենտրոնում մենք չենք ուզում այդ փիղին անդրադառնալ կամ ուզում ենք անդրադառնալ ինչ որ ուրիշ այլևայլություններով։ Ես գտնում եմ, որ մենք իմ պատկերացած սահմանադրական համատեքստը, որ մենք ունենք, դա հնարավորություն չի տալիս անփոփոխելի հոդվածները վերանայել։ Ես գտնում եմ, չկան հնարավորություն։ Բնականաբար կա երկրորդ կարծիքը, որ եկեք կգրենք, ուղարկենք սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը կասի, կարա փոխի, թե չէ կարա փոխի, դա էլ է տարբերակ, բայց իմ ընկալումը հետևյալն է, որ մենք դա չենք կարող փոխել։ Մնացած ամեն ինչ քննարկելի է, եւ ես կարծում եմ, որ մեր սահմանադրության թե նախաբանը, թե առաջին հոդվածը, թե երկրորդ հոդվածը դրանք որևէ կերպ Հայաստանի կենսական շահերի դեմ չեն կարող օգտագործվել, հետեւաբար դրանք ինձ համար փոփոխելու ենթակա չեն։ Բնականաբար մենք ուզում ենք արձանագրել, որ սա մեր ներքին գործն է, որևէ մեկը չի կարող մեզ ասել ոնց գրենք մեր համանալությունը։ Նաև այդ համատեքստն եմ ես ասում, որ շատ լավ, ուրեմն դրանք անփոփոխելի են եւ քննարկման առարկա չէ։ Մնացած մասով նայեք, մենք ունենք որոշումներ կայացրած։
Մենք գիտենք նախորդ նիստից, որը որ վարչապետի ներկայությամբ եղել, որ սահմանադրական փոփոխությունների կամ նոր սահմանադրության հանրաքվեց չի սպասվում մինչև 26 թվականի խորհրդանական ընտրությունը։ Հետևաբար շատ կարևոր հանգամանք կա մեզ համար, որ մինչև խորհրդանական ընտրությունները մենք մշակենք գոնե այն մասը, որը որ խորհրդանական մեծամասնությունը հանձնարարում խորհրդանու փոփոխության ենթարկել, մինչև նոր խորհրդանի ձևավորումը։ Այլապես մենք հանգելու ենք նրան, որ ձևավորել ենք խորհրդան 5 համակարգով, որը բոլորս քննադատում ենք, չենք ուզում որ այդ համակարգով ձևավորվի։ Ես նաև ուզում եմ, որ այս մասով մենք հստակ քաղաքական կամ դրսևորենք, որ դա հանձն ենք առնում, այսինքն ոչ թե մինչև 26 թվականը մենք զբաղվում ենք բան տեքստ գրելով, որը նոր սահմանադրությունը կամ փոփոխությունը, այլ հնարավորինի արվեստի ձևնելով նայում ենք ինչ հոդվածներ հնարավոր որ փոխի այս խորհրդանը գործող, և խորհրդանի հետ աշխատում ենք մեր գործընկերները, որ հոդվածները մինչև նոր խորհրդանական ընտրությունները դրանք սահմանադրության մեջ փոփոխության ենթարկվեն, որ մենք կարողանանք նոր համակարգով գնալ խորհրդանական ընտրությունների, որից հետո էլ կլինի հանրաքվեն, այդ ժամանակ էլ սահմանադրության փոփոխությունը կամ նոր սահմանադրության ընդունումը։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, ըստ էության բավական հետաքրքիր բան ասաց, պարոն Մարուկյանը ասում է հետևյալը, մինչև խորհրդարանական ընտրությունները, խնդրում եմ, արեք առաջարկենք հետևյալ սկզբունքով, ինչ հնարավոր փոխել են սահմանադրությանը, փոփոխենք խորհրդարանով, մնացածը արդենք 26 տարուց հետո նոր հայեցակարգի հիման վրա կգրենք նոր սահմանադրություն, նոր սկզբունքներով և այլ, և այլ, և այլ, ճիշտ եմ, չէ՞ կարող։ Այո, որովհետև որովհետև իշխանությունն ասում է, որ հանրաքվեն են չի դիմանի։ Չէ, սա դրամաբանական։ Մենք կներեք սա քաղաքական տեսանկյունից, որ ուզում եք հայտնաբանել, իրավական տեսանկյունից, եւ այս հանձնաժողովի գործունեության տեսանկյունից երկու տրեյք ունեցող գործընթաց։ Եվ մենք հիմա պետք է հասկանանք, ես կտրում սա արձանագրենք, եւս պես հարցադրում որոշենք։ Մենք գնում ենք երկու տրեյքով, մենք գնում ենք 1 սահմանադրական փոփոխությունների X ծավալի իրացում մինչև 2026 թվականի ընտրությունները և 2026 թվականից հետո նոր սահմանադրական հանրաքվեն, նոր սահմանադրությամբ, դե այդուհանդերձ մենք կենտրոնանում ենք այս գործընթացներից ինչ-որ մեկի վրա, սա կարևորություններից մեկն է։ Հիմա նոր սահմանադրություն, նոր լուծումներ, ժողովուրդ ջան, եկեք շատ անկեղծ լինենք, Հայաստանում մենք ունեցել ենք ոչ թե մի սահմանադրություն 50 թվականին, մենք ունեցել ենք 3 սահմանադրություն, կոնցեպտուալ տարբեր սահմանադրություններ։ Չի կարա նույն սահմանադրությունը ունենա եւ նախագահ լինի, եւ նախագահական, եւ կիսանախագահական, եւ հետո խորհրդարանական։ Դա տարբեր է։ Նոր խմբագրություններ, նոր հայեցակարգային մոտեցումներ։ Ամփոփելին, այո, մնացել են մեջը, առաջին, երկրորդ, հիմա երրորդ եւ համապատասխան այդ փոփոխությունը ուշտու հոդված։ Եթե շատ pedantային եղանակով, ոչ իրավական եղանակով մոտենանք, դրանք էլ են փոփոխվում։ Որովհետև եթե դու նույնիսկ հոդվածների թվերն ես փոփոխում, անփոփոխելի հոդվածներ, դու փոփոխում ես նրան, կապ չունի, փոփոխում ես մի ստորակետը, մի տարի ավելացումը եւս փոփոխությունը, դա էլ է փոփոխություն, սա էլ արձանագրում։ Հիմա մենք չենք կարող կարգերի գործընթացը ամենայն հարգանքով սահմանադրական փոփոխությունների հայեցակարգը արկա է կամ մշակված է հիմք դարձնենք նոր սահմանության հայեցակարգի ընդունման համար ամենայն հարգանքով։ Կներեք, մենք կատարում ենք այն նույն սխալը, որը կատարվում էր նախկինում, երբ որ սահմանադրական փոփոխությունների հայեցակարգի ներքո նոր սահմանադրության հայեցակարգ էր ներվում։ Հիմա մենք բերում ենք նոր սահմանադրության հայեցակարգի շրջանակներում, եթե բերում ենք փոփոխությունների հայեցակարգ, մենք անդադար խնդիր ենք ունենալու։ Ինչ եմ սա ասում, որովհետև կներեք, մենք հիմա ինչ որ խոսում ենք, տեսեք, փոփոխենք այս կան, հետո մնացածը կդրեք։ Նոր սահմանադրություն նշանակում է բացարձակապես տաբուլա ռասա, այսինքն դատարկ թղթից, այս սպիտակ թղթից լուծումների որոնում, սկսած ինստիտուտների, սահմանադրական ինստիտուտների որոշումից, օրինակ չգիտեմ, էլ այսքան խոսում են, կարող ազգային ժողով չկոչվում նոր խորհրդարանը, կարող չգիտեմ, Հայոստում են դարձնում, ոնցոր Շամիլ Շամիլյանի մոտ էր ասում, կամ երկպալատային խորհրդարանը նախատեսում, կամ ընդհանրապես նախագահ ինստիտուտին առադարում ենք, ես էլ առաջարկում եմ, եթե նախագահ ֆորմալ ցարեմոնիալ գործառույթները իրականացնում, ինչու են պահպանում նախագահ ինստիտուտը, որը դարձել է որոշակի առումով միապետական կառավարման համակարգի ռուդիմենտ,
Տեղական հիմնակառավարման մարմինները արդյոք ցած պետք է լինեն, թե մենք պետք է ունենանք օրինակ ռեգիոնալ խորհրդարաններ։ Արդյոք մեր մոտ օրինակ ավական անդամ պետք է լինեն նաև համայնքի ղեկավարներ, արդյոք սա չի բերում շահերի բախման։ Արդյոք դատական համակարգը պետք է լինի 30-ի՞ն թե 40-ի՞ն, մասնագիտացված թե ոչ մասնագիտացված։ Սա տաբուլա ռասա է, ազատ դաշտ է, ոնց կուզենք կարող են գնանք առաջ։ Հիմա ամենակարևոր հարց, որ մենք պետք է պատասխանենք նոր սահմանության ընդունելու պարագայում, ինչպես բալանսավորել իշխանության երեք ճյուղերին, որպեսզի մենք իրոք ունենանք փող վերահսկելի իշխանություն, քաղաքական և ապակաղաքական։ Ի վերջո սահմանության տեքստը պետք է հիմնված լինի որոշակի արժեքների վրա, սահմանական, որոնք ուզենք թե չուզենք մենք պետք է հաշվի առնենք։ Մենք անդադար ասում ենք, ամփոփողելը որպես ամփոփողել, մենք մի անգամ հարց չենք դրում ես։ Լավ է, այդ հոդված ձխի ամփոփողելը։ Եվ արդյոք հիմա մեզ ձեռա տալիս, որ այդ ամփոփողելը լինի, թե բանկը որ մեջը պետք է ավելացնենք։ Կարող ենք իշխանի կողքը պետք է մեդել անկախ ավելացնենք։ Միապել ավելացնենք այն, որ մենք պետք է չեզոք լինենք, կամ ավելացնենք, որ չգիտեմ, SSS բաները, այսինքն պետության արժեպանությունը պետք է ֆիքսենք։ Տարածքի հետ կապված հարցը, ինքնիշան տարածքի հարցը, արդյոք չպետք է դառնա ամփոփողելու օրվացի։ Վերջով մարդու իրավունքների ոլորտում արդյոք մենք պետք է նորմ չնախատեսենք, որ ժողովրդավարությունից շեղումը դիտարկվելու է որպես անդրադարձ համանուսական տեսակունից։ Այսինքն մենք վեր որ ասում ենք ամփոփողելու օրվաց, գաղափար հետևյալն է, չես կարա նեղացնես, բայց դու կարաս ընդլայնես նաև այդ մոտ կարծիքի վրա։ Ամեն այս ավարտում եմ Ժորժ ջան, բայց մի հատ կարևոր բան, որի վրա ուզում եմ կարևոր ուշադրություն դարձնել, էլի շատ վտանգավոր է ունենալ թղթային սահմանադրություն մի բանի վերաբերյալ, այս այն է խնդիրը 91 թվականից սկսած, եւ այլ իրական սահմանդրաիրավական հարաբերություններ։ Եվ թղթի վրա ունես ինչ-որ մի բան, ոնց որ պատը չի, բայց գործնականում լրիվ այլ իրավիճակ ունես։ Այսինքն սահմանադրությունը իրական սահմանադրություն եւ տեքստային սահմանադրություն պետք է համահունչ լինի։ Եվ մեդիցինական լաբորատորիա չի Ժորժը, հազար ներողություն, մենք չենք կարող հիմա ինչ-որ էքսենտրիկ լուծումներ առաջարկենք, սանից փոխենք այս այրայությունից մյուս այրայություն։ Մենք պետք է լավագույնս հաշվի առնենք միջազգային փորձը եւ մեր պրակտիկան, որպեսզի ունենանք համանալություն, որը ոչ թե սրանից նրանից արտագրված կամ թխած, այլ համանալություն, որը արտացոլում է մեր սեփական մոտեցումները, մեր սեփական խնդիրները։ Հակառակ դեպքում մենք ունենալու ենք մշտապես իրավիճակ, դեպես համալսարան փոխեցինք անցանք սրան, սրանից անցանք։ Կներեք, սա էլ եմ ասում ավարտում, աշխարհում գոյություն ունեցած բոլոր համանդրական մոդելները 90 թվականից մինչև այսօր Հայաստանի Հանրապետություն կիրառել է, ոչ մեկ արդյունավետ չի գործել։ Մի պարզ պատճառ, որովհետև եթե դու բերում ես այլ համակարգ, այլ բույս, որը քո մոտ չի աճելու, ինքը չի աճելու, պետք է քո համանդրական սովորույթները, պրակտիկան եւ առանձնատկությունները հաշվի առնես։ Այսքան է, շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Վարդանյան, բարման կարգով ուղղակի արձագանք եմ, որ եւ պարոն Մարոյանի եւ պարոն Վարդանյանի դիտարկումը ԱԺԻ կողմից փոփոխ համանդրական նորմալներ հետ կապված մեր հենց օրակարգային 3-րդ հարցն է, եւ եթե գործընկերները նպատակարար գտնեն, կարող ենք Տիգին Ջուլհակյանի առաջին հարցից հետո դա քննարկեն, որտեղ կարծես թե մեր գործընկերների ելույթներից դարձավ, որ իրանք փոխկապակցված հարցեր են։ Այս հարցի հետ կապված ելույթ կա, եթե չէ, ձեր վերջի ասացի, թե այս Տիգին Ջուլհակյանի հարցը կապված, հետո արդեն իմ ասացի հետ կապված կարող ենք քննարկել բոլոր երկրում։ Ես շատ կարճ պարոն Վարդան, ես ուզում եմ ուղղակի հստակեցնել ձեր դիտորոշումը, հիմա դուք կարծում եք, որ մենք պետք է որոշենք նոր սահմանությունների դերում, թե չէ, թե դա որոշման ենթակա խնդիր չէ դիտարկում։ Քե չէ, ես այլ բան ասեցի, իմ մոտեցումս հետևյալ, պարոն Մարոյանը ասեց, որ արեք մի մասը անենք հիմա, իսկ նոր սահմանություն թողենք ընտրություններից հետո, ես ասում եմ զուտ աշխատանքի կազմակերպման տեսանկյունից և հայեցակարգային, փիլիսոփայական տեսանկյունից։ Մի բան է, որ մենք կենտրոնանում փոփոխությունների վրա, սա մի բան է, մի բան է, որ մենք, որտեղ ես անիմաստ եմ, կենտրոնանալ փոփոխությունների վրա, իմանալով, որ դու նոր հայեցակարգի հիման վրա սկզբունքորեն նոր սահմանություն ես ընդունել, օրինակ 2026 թվականին։ Բայց չեմ էլ բացառում ցանկացած հնարավորություն, հա, ԱԺ-ի միջոցով համանրական բարեփոխումներ իրականացման, եթե որոշումը կայացվի։ Որտեղ հիմա մենք երկու տրեկերով ենք աշխատել, այն է, երկու տրեկերը պետք է հաստատվի։
Ես կարծում եմ, դե սա ուղղակի հարց է, ես կարծում եմ, որ այստեղ երևի 3 էական խնդիր կա, որ պետք է որոշվի, որ հասկանանք այդ տրեկերի հարցը։ Նախ երևի անխուսափելի է միաժամանակ այդ առնվազն այդ երկու ուղղությամբ աշխատանքը, որոնք են դրանք իմ հասկանալով այդ ավելի մեծ ծավալի, ավելի մեծ խորության խնդիրը, նոր բովանդակության, ծանանադրական, և այս պահին այն խնդիրները, որոնք որ 26 թվին շատ պրակտիկ եղանակով ազդելու են հենց նաև սահմանադրականության հարցին, անկախ նրանց հիմա սահմանության տեքստը ո՞րն է։ Եվ այո, այսօր օրակարգ մնացած այս խորհրդարանական մեծամասնության հետ կապված հարցերի և նաև 26-ի խորհրդարանական ընտրությունների հետ կապված հարցերի անխուսափելի այս հարցերը օրակարգում են այդ դեպքում։ Իսկ այս երկու տրեկերի ընթացքում լինելու են անխուսափելիորեն, պետք է զբաղվեն դրանով, և այդ փոփոխություն, թե նոր սահմանադրություն հարցը, այդ էլ հստակ ուղղագծվեց, որոնք են ի վերջո նախաբան անփոփոխելի հոդվածների հարցում, թե չէ, որտեղ դեռ մնացած նույնիսկ մեծ փոփոխությունները կարան ամբողջ մակուլոջից գրվեն, էլի գրվում են, փոփոխում ես, այլ փոփոխում ես, նաև ավելի մեծ ծավալի, որ կարողանաս իմպլեմենտացնել սեղանի մեջ, և պարոն Սակրուցի բարձրացած երևի այս է 4-րդ ելակետն է, լեգիտիմությունն է։ Լեգիտիմության համար ինչն է ամենաեական հարցերը։ Քանի հոգի կտրվեց դրա օրը, և թափանցիկ էին այդ ընտրությունները, արդարային, թե չէ։ Սա և փոփոխությունների համար է կարելի դիարել է ստանդարտը, և պայմանական ասած նոր սահմանության։ Այս 4 հարցի շուրջ եկեք հասկանանք ոնց ենք անում, բայց զուգահեռ չենք կարա ինձ տվում մեջ աշխատենք, ուզենք չուզենք, ստեղ օրակարգային հարցեր ունենք։ Շնորհակալություն։ Ես ուրեմն խոսքը փոխանցեմ արդեն զեկուցողին եզրափակիչ ելույթի համար, մինչև 3 րոպե պետք է ճնշենք։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ քննարկման համար։ Ես սկսեմ հետևյալ հարցից, արդյոք մենք պետք է տեսնենք ինչը հնարավոր փոխել և փոխենք ինչեր ընտրությունները և ապա ընտրությունները, հետո գնալ նոր սահմանության ընդունման։ Ես կարծում եմ, այդտեղ ոչ թե մենք պետք է նայենք ինչը հնարավոր փոխել և փոխենք, հետո գնանք 0-ից նոր սահմանություն ընդունենք, որտեղ դա իմ կարծիքով անիմաստ ռեսուրսի վատնում է, այլ ուղղակի մենք տեսնում ենք, որ խնդիր է կա մեծամասնության հարցը, չնայած այս պայծառությամբ դա խնդիր չի առաջացել, բայց մտածում ենք, որ կարող է առաջացնի, հա, գնանք այդ փոփոխությանը, բայց եթե մենք ընդունում ենք նոր սահմանադրություն, այո, սկսենք աշխատել դրա շուրջ և այո, ընտրությունից հետո գնանք այդ ճանապարհը, բայց եթե նոր սահմանություն ենք ընդունելու, հիմա վերցնենք և տեսնենք ինչ կա չկա փոխել, դա իմաստ չկա, որովհետև դա նույնիսկ չի էլ հասցնելու աշխատի միջև, որ նոր սահմանություն մենք կընդունենք, ունի իմաստը եւ դրա չեմ տեսնում։ Նախ չենք հասցնելու դա անել, եւ ապա եթե նույնիսկ տեսականորեն հասցնենք, ապա դա չէ հասցնելու ուժի մեջ մտնել, գործել եւ այլն, այսինքն անիմաստ ռեսուրսի վատն եմ ես դա համարում։ Պարոն Յոանեսյան, դուք ճիշտ եք հասկացել, թե ինչու եմ ես սա առաջարկել, ես սա առաջարկել եմ զուտ այն մղումով, որ մենք ունենանք ոչ թե բան դետալացված տեքստ, այլ շատ սեղ մինիմալ բաներ կարգավորող տեքստ, բացառապես այդ մղումով։ Ինչու հիմա հարցին պատասխանեմ, որ իրականում սա առաջին անգամ չի, որ առաջարկում եմ։ Ես ձեր առաջին նիստին չեմ մասնակցել, որովհետև այդ ժամանակ խորհրդի անդամ չեմ եղել, բայց առաջին իսկ նիստին, որին ես մասնակցել եմ, դա երևի 22 թվականի, թե 23 թվականի գարուն է եղել, իմ առաջին հարցը եղել է դա, իսկ ինչ մոդելով եք շարժվում։ Այսինքն առաջին իսկ օրվանից ես այդ մասին խոսում եմ։ Եթե այդ հարցի ենթատեքստը այն է, որ դա գուցե ինչ-որ մեկի պահանջն է, և նաև, հա, եթե ճիշտ եմ հասկանում, ձեր և պարոն Մարուկյանի խոսքից, որ գուցե այս հարցը հիմա է եկել, քանի որ դարձում եք է։ Չէ, շատ լավ, այլոց պահանջների մասով, եթե ես ճիշտ եմ հասկան, նկատի ունեք, արտաքին աշխարհի այլոց պահանջները, իմ ասածը շարժարը ինչով էր պայմանավորված, որ հիմա, ասենք թե, առաջ անգամ եղավ, ճիշտ հասկացան,
ու ասեցիք ինչ մոդելով եք շարժում, չէ՞։ 23 թվականին, չէ՞, վերջնաշարժին մի կողմի անգամ չեն հանդիպել, երկու անգամ չեն հանդիպել։ Հիմա հենց հիմա առաջարկում եք, չէ՞, ասենք թե գնենք ու ինչով էր պայմանով վերադարձը լավ sense ասեմ մոդելի։ Ես ամեն հնարավոր որովհետև առաջին օրը, երբ որ այդ հարցը տվեցի, այդ հարցին պատասխան չեղա եւ դրում է թե մենք գնում ենք ցամանգական փոփոխությունների ճանապարհով, ես ասացի դե լավ գնում ենք գնանք։ Հետո երբ որ կրկին սկսեց քննարկում նոր ցամանալություն ընդունելու եւ ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ մենք նոր ցամանալությունը ուզում ենք ընդունել արդեն իսկ եղած փոփոխությունների հայեցակարգի վրա, որը չնայած այո չի հաստատվել քաղաքի կողմից, բայց այդ նախագիծը կա հայեցակարգի, իմ հարցը հետեւյալն էր. արդյոք եթե մենք ընդունում ենք նոր ցամանալություն, մենք պետք է եղած հայեցակարգի իմանալ դառնանք, թե մենք այդուհանդերձ վերադառնում ենք իմեն առաջարկին, որ նոր մոդելով գնենք ցամանալություն, որտեղ ես նորից եմ ասում, իմ վերջին տարիներին պատահականությունը եղել է այն, որ այս ցամանալությունը լավաշա անիմաստ. Եվ նաև այս կոնտեքստում դուք հարց բացացեցիք, որ հոդվածների իմաստը փոխվում է պարլամենտի կողմից իմաստը հանրաքվեի։ Այո, եթե ցամանություն լավաշա, ստիպված պետք է իմաստը փոփոխելի դառնես պարլամենտի կողմից։ Դրա համար եմ ես նաև առաջարկում ցամանությունը անել շատ սերմ եւ հնարավորինս քիչ բան կարգավորող, որ իրեն փոխելու անհրաժեշտություն տասնամյակներով չառաջանա, չի կարելի ցամանությունը անընդհատ փոխել։ Այդ թվում եւ հանրաքվեով չի կարելի անընդհատ գնալ եւ այդ ցամանությունը փոխել։ Դրա համար է պետք, որ այդ ցամանությունը շատ հիմնարար բաներ միայն կարգավորի, որ հետո դու այդ փոփոխության անհրաժեշտությունը կյանքում տեղի ունեցող փոփոխություններով դու չունենաս։ Սա է իմ առաջարկը եղել։ Հիմա ես չգիտեմ ուղղակի այս առաջարկը պետք է քվեարկվի ինչա, չգիտեմ ինչա, դե ես եմ։ Եթե ավարտեցիք մի հատ խորհուրդ կտամ, մեկ-մեկ րոպեով մի հատ ամփոփենք անդառնակ, թե մենք ինչն ենք ուզում քվեարկության դնել։ Ես բանը ավելացնեմ, ես ընդամենը բարձրացրել եմ մոդելի հարց, բովանդակության հետ որևէ կապված որևէ հարց չեմ բարձրացրել, ես կարծում եմ խորհուրդը ամբողջությամբ ազատ է, եթե մենք ընդունում ենք նոր մոդելով ստամանալություն, այդ նոր մոդելով ստամանալությունը ցանկացած բովանդակությամբ նախագծելու եւ հանրության դատին ներկայացնելու, այդ թվում եւ դրան կարող են նրան փոփոխել հոդվածները, այսինքն դա արդեն մեր քննարկելու հարցն է։ Ես այստեղ բովանդակության հարց բացարձակապես չեմ բացացրել, այլ միայն ստամանության երկար թե կարճ լինելու հարց եմ բացացրել։ Ես Տիկին Ջուլակյանի փոխարեն մի հատ փորձեմ հարց ձևակերպեմ ու տեսնենք իրար հետ բոլորս համաձայն չենք եւ նույն ուղղությամբ ենք շարժվում, թե չէ։ Տիկին Ջուլակյանի վերջին եզրափակիչ ելույթը, այսպես ցեղված ներկայացնելով, հետևյալ դիտարկումն է առաջ քաշում, որ նոր համանահդրությունը ենթադրում է նաեւ հայեցակարգային կտրուկ փոփոխություն եւ հայեցակարգում անդրադարձ նրա մասին, որ սկսում են գրել նոր համանահդրություն, որը իր տրավմաբանությամբ լինելու է սեղմված փոքր ընդհանուր դրույթներ ներկայացնող փաստաթուղթ, որը ոչ թե հիմա որ անընդհատ ստիպված այս կամ այն ձևով անդրադառնում ենք եւ հասնում ենք նրան, որ չգիտեմ, որ թվում է թե որպես դրական մակարդակով պետք է կարողնեն ծամասության անդրադառնալ, ստիպված գնում են համանահդրական փոփոխությունների։ Ձեր առաջարկը կարանք ձևակերպենք sense, որ որպես հարցադրում, որ ովքեր են կողմ նոր համանահդրությամբ աշխատանք, նոր համանահդրության աշխատանքների վրա աշխատել, եղած հայեցակարգը լավարկելով եւ հայեցակարգում ընդգրկելով նոր համանահդրության գաղափարը։ Մոտալու չի դարձած։ Կսեք, իրապես հարցը շատ ավելի լուրջ է դառնում, թե մենք Տիկին Ջուլակյանի արդեն վերջի ելույթում ամբողջ ելույթում շատ հստակ դրվեց, եթե մենք սահմանադրության այն տեքստն ենք որոշում, որը կարելի ասել մոդելային միացանալ է սահմանությունը, որ դեմք է սկզբունքներն է, դա մի մոդելա, մյուսը արդեն ցամաքային, ասենք թե յոթով Ֆրանսիան ավելի բոլոր, այսինքն շատ մանրամասը սահմանադրություններ է գրված, բավական մանրամասը, որտեղ ընթացակարգերը, հարաբերությունները, ընդհանուր բաները, ժամերի հետ կապված նույնիսկ նշումներ,
շատ նորմալ մասը։ Այդ մի մոդել։ Հիմա եթե մյուս մոդելը որ ընդհանրապես համանացում որպես այդպես ինչ չկա, կա համանդրական օրենքներ, հա։ Քիչ, բայց այդ երեք հիմնա Տիկին Ջուրակյանի ասածը, եթե վերաբերվում է ինչ որ ցեզ ասենք ամերիկյան մոդելին, որը զուտ սկզբունքներ ա, դա պետք է նայել։ Կարող է լինի խառը, այսինքն ոչ այն մանրամասնության ոնցով հիմա է, ինչ որ սկզբունքն է, դա մի քիչ պետք է որոշի։ Այդ դեպքում, երկու դեպքում է, այն ինչ որ մենք արել ենք, դա չի համապատասխում այդ երկու մոդելին։ Որտեղ մեր միջև հիմա այդ արածը, հայեցակարին, ինքը վերաբերում է գոյություն ունեցող այս պահին մոդելին, կոնկրետ հոդվածներ, կոնկրետ ինչ-որ բաներ և այլ այսպես։ Արդյոք այդ աշճան մանրամասնությունը չընդունող սահմանադրական ենթադրյալ տեքստը, եթե համաձայնում ենք, այդ առաջարկությունն է իրար, դա կարող շատ դառնալու էր սահմանադրական օրենքների մեջ ամրագրվող դրույթներին, հա, քան թե հենց սահմանադրությանը։ Այսինքն ասենք հարց է, որը անխուսափելի ծագելու է մոդելի ընտրության հստակությունից, հա, եթե մոդելը հստակեցվում է, գալիս ենք այն մոդելով, որ ինքը շատ մանրամասն չի, այդ դեպքում մեր հայեցակարգում հայեցակարգային առաջարկության խմբին, որով ունենք դիրքորոշում, դրանք ոչ թե կվերաբերվեն սահմանադրության տեքստին, որտեղ մոդելի կառուցված, այլ կվերաբերվի այլ շատ նույնիսկ սահմանադրական օրենքներին, որոնք ուղղված են լինելու այդ սահմանադրական այդ տեքստի մոդելի բովանդակային իրականացմանը, հա, ապահովմանը։ Սա լուրջ հարց է, ուզում ասեմ, մոդելի ընտրության հիման վրա արդեն նոր կարող ենք որոշել, թե միջև հիմա կատարած այդ աշխատանքը բանը ախուսափելի կամ կվերանայի կամ չի վերանայի, հա, ասենց ասում, եթե մոդելով որոշում ենք։ Այսինքն ընդհանուր առմամբ մենք Տիկին Ջուրհակյանի վերած օրակարգային դեպքում կարևոր հարցը նանադառնում ենք այն առումով, որ ովքեր են կողմ նոր սահմանադրության նոր մոդելով հայեցակարգի մշակմանը։ Տիկին Ջուրակյանը ասում է, որ նոր երկու փոփոխությունները արել են կենտրոնաբանության, որ դա լինելու է եղած մեծ սահմանադրության հոդվածների շտկման կամ բարեփոխման։ Տիկին Ջուրակյանը ասում է, ժողովուրդ ջան, նոր սահմանադրությունը դա նշանակում է նոր մոդել, նոր հայեցակարգ։ Արդյոք կողմ եք դուք Տիկին Ջուրհակյանի առաջարկին, որ լինի սեղմված միայն ընդհանուր դրույթներ կարգավորի ես ուզում եմ հստակեցում անեմ, երբ որ ես ասում եմ սեղմված, ես ի նկատի չունեմ պարոն Սարգսյանց ամերիկյան սահմանության պես միայն սկզբունքներ, ես նկատի ունեմ սեղմ կանոններ, ինչպես օրինակ 95 թվականի սահմանության ժամանակ էր, սահմանության դեպքում էր, այնտեղ միայն սկզբունքներ չէր, այսինքն որոշակի բաներ կարգավորվում էր, ինչպես անդրվում ազգային ժողովը, բայց շատ սեղմ էր այդ ամենի, չարված, ես դա նկատի ունեմ։ Մենք ընդհանուր առմամբ նույն տեղն ենք, այսինքն մենք հիմա ուզում ենք հասկանանք մենք որոշումը, որը կայացնում ենք ձեր առաջ բերած որ հարցի շուրջ կայացնում, որտեղ նոր սահմանացում բոլորս համաձայն ենք, հիմա եկել ենք երկրորդ շերտ, ինչ նշանակում նոր սահմանացումը։ Բանը մոդելը, եթե պես ենք հասկանում, դերեք ինքը այն ինչ որ հիմա մեկնաբանվում է, դա ոչ թե մոդելին ա վերաբերում, վերաբերում ա տեքստի հակիրճությանը, կամ դա չի ճնելուց, մոդելը հենց հա, երևի դուք ավելի։ Գիտեք, մոդելը դա մեկ մոդել, միացյալ նահանգների սահմանության մի մոդել է, մնացած մեկ այլ մոդել մեծ երկրներ մեծ մասը, և երրորդ մոդելը, որ սահմանադրություն չկա, այլ կա սահմանադրական օրենքներ։ Հիմա մենք խոսքը ասեք պարոն Գործոն, եթե չէ, չկա այդպես մամար, չկարա երկրի լինի առանց սահմանադրության։ Չէ, չէ, Իսրայելը ասենք թե իրանք ունեն չգրված սահմանադրություն, ինկորպորացված տարբեր իրավական, բայց միասնական տեքստ ունեն էլի, որպես կոնսոլիդացված։ Չէ, չէ, միասնական ամբողջական ու սահմանության քննիքը տեղյակն է, այս մոդելներն են որոշում, նո հաճի երկուսը տեքստի ծավալը եւ ձևակերպման հակիրճությունը եւ այլն։ Եթե մենք այնուամենայնիվ այս երկրորդ մոդելն է, չէ՞, ցամաքային կամ այս վերակառուցվածը, այդ դեպքում քվեարկելու խնդիրը չկա, ուղղակի համաձայնություն բերենք, որ առաջարկությունների մանրամասնության, ինչ մանրամասնության մանրամասնությամբ ենք սահմանության տեքստում անդրադառնում կարգավորումներին,
Եթե լավ առաջար որպես, այս դեպքում մոդելի մասին չխոսքը։ Խոսքը վերաբերում է ձևակերպումներին, ծավալին։ 95 թվականի շրջանակ, ծավալած շրջանակներում թե գործող ծավալած։ Սուպեր նախագահական է։ Ես բավականաչափ չեմ խոսում։ Ես բավականաչափ չեմ խոսում։ Մենք բան ասանի պարոնսակ։ Մենք որ զբաղում ենք մարդու իրավունքներով։ Դուք շարունակում եք զբաղվել։ Հիմա հարց կա։ 15 թվականի համանդրությունը հրճակվեց հետևյալ կերպն է, որ այն մարամասնում է շատ իրավունքներ եւ շատ իրավունքներ եւ սահմաններ պետության համար, օրենսդրական մակարդակից բարձրացվում է համանդրական մակարդակ, օրենսդիրը երբ որ հավես ունենա, չի կարող համանապակել կամ կանոնակարգել եւ իրականում մարդու իրավունքների գլուխը եւ ելի մարամասնություններ շատ ճիշտ է, որ նման մարամասնությամբ ձևակերպված է։ Հիմա այս օրինակը հիմա ես երուսաբ երկրորդն չէ որ անկարեցին։ Հիմա ես օրինակ բանկային գաղտնիքը նմանապես է տեղ նման ձևով ձևակերպած լինի։ Այսօրվա խորհրդանը չէ կարող երկրում մեր ժողովրդի համար բանկային գաղտնիքի այդ ինստիտուտը այս ձևով դեֆորմացնել ձևախորհրդը։ Հայաստանում այսօր բանկային գաղտնիք գոյություն չունի, այն վերացված է։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել, իսկ ով ասել որ ճիշտ է այդ մարամասնությունը մարդկանցների մասով, սահմանը բանան է, թողնել օրենսդրի հույսին, որ օրենսդրի ձևակերպումը։ Ես դեմ եմ դրա, բայց մարդու իրավունքների մասին։ Իրոք է, չէ։ Չէ, բայց եթե գնում ենք, եթե գնում ենք սեր, հագելի գործը։ Բանան, եթե գնում ենք սեր, սեր տաբերակի, դա էլ է սեր։ Բարոյական, բայց ռեգլամենտը որ խախտենք կդառնա քաոս։ Հասկացա, չի չէ։ Ամեն մի ոլորտային կամ թեմա, հա, որ սահմանության համապատասխան գլխում, դա էլ տարբերակված մոտեցում կա։ Օրինակ, հիմա Հայաստանի սահմանության դա գիտեք, ընդհանուր միջև ձերբակալման ժամկետի մեջ, ասենք թե որ 48 ժամը միջև լրանալը պետք է մտնի դատարան։ Հիմա մեր էլ այդպես գրած է։ Հիմա դա հանել է ճաշանի մանավաստ։ Մի բանը, մարդու իրավունքների ստանդարտների վերաբերյալ կարելի է ման, ասենք ասենք կամ դա էլ է սկզբում։ Այն ինչ որ վերաբերում է իրավունքներին, հա, պաշտպանությանը, բանը ստանդարտները հասել սահմանադրական մակարդակի։ Այն ինչ որ վերաբերում է ռեգուլյացիաներին, ասենք թե եւ այլն, թողնել օրենքին, բայց կներեք մյուս կոմիտեի հաշառնելու մեր պրակտիկան, մենք հիմա ինչի պետք է գլխավոր դատախազի ընտրության մեխանիզմը, որը շատ կարևոր է, հա, որովհետև դիր բարունի կողմից է, չէ՞։ Չտարածվի ընդհանրեն քնչական բարունի, որի մասին մենք խոսել ենք, ասենք այն ժամանակ կգծեի մանդատ կամ պետական եկամտերի կողմից, հասկանեք, քնչական բարունի ես պետք է հանգի, որ եթե բարունի ժողովրդը որոշի Որ պարլամենտի եւ գործադիր իշխանության դեր փոխզսման սկզբունքը եւ հավասարության սկզբունքը արտացոլված է։ Նրանց ածած օրենքով թե հիմա դրանտակ ինչ մարմիններ կստեղծես, ամենները միակայ համաքսային միություն կոմիտե ստեղծելու պետական եկամուտի կողմից։ Պարոն Մարտանյան, դուք ուղղակի ձեզ ընդհատեցի, որ քանի որ մեր առաջի հարցը ստրուցիան քվեարկման ենթակա հարց չի, մենք պետք է քննարկենք երրորդը, ընդհանուր հասկանանք, որտեվ առաջին ու երրորդ իրար շատ փոքր կապակցված են ու ստեղա, որ մենք կանգնելու ենք բանի առաջ, քտրի առաջ։ Պարոն Վարդանյան, եթե ասելիք ունեք, ուղղակի ես ձեզ ընդհատեմ։ Պարոն Սաղունցը գնաց, բայց լավ, ընդհանուր հարցը ժողովուրդ չեմ, սա ոչ էսե է համանրությունը, ոչ հոդված, ոչ ինչ-որ չգիտեմ բաներ, որ ծավալներով որոշենք այս չափի կամ այն չափի։ Դա պայմանավորված է նրանով, թե ինչ հասարակական հարաբերություններ մենք կարգով ենք սահմանության մեջ։ Հիմա եթե կարող են շատ ավելի ընդարձակ նոր սահմանություն, կարող են շատ ավելի սերմ նոր սահմանություն, կարող պահպանել նույն բովանդակային ծավալները, բայց սերմ, որ սերմ մասին խոսել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանության օրինակը բերում են, կներեք, էլի սա ինստիտուտում է ոչ պրոֆեսիոնալ մոտեցում, Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանությունը դա ոչ միայն սահմանության տեքստն է, որը ամբողջությամբ անգլերեն ասած outdated է եղած, այլ Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանությունը դա սահմանությունն է պլյուս գերագույն դատարանի բազմահատուր մեկնաբանությունները, որոնցով համալրված դառնում է գործող սահմանություն։ Առանձին ինքը չի կարա գործի, ինքը հազար տեսակի խնդիրներ ունենա։ Հիմա մենք երկու հարց ենք փոխապակսել. Ունենալ նոր սահմանություն, կարծես թե ունենք կոնսենսուս, այո, ունենալ։
մեր ինչ ծավալներ, ինչ բովանդակություն, ինչ բան, դա պարզ կլինի մեր հայեցական մշակույթը։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ պարոն Յոնեսյանի թույլտվությամբ, որովհետև երկրորդ հարցը ձերն է պարոն Յոնեսյան, բայց միևնույն է ժամանակասուղ է եւ չենք հասցնի ձեր հարցը ամփոփենք, եթե դեմ չեք կարող երրորդ հարցն էլ առնվազն մի հատ փոքր անդրադարձ կատարվի, որ հասկանանք առաջի հարցի ու երրորդ հարցի համակցությամբ ինչ որոշում են կայացնում, որտեղ երրորդի որոշումից է կախված լինելու նաև երկրորդի քննարկումը, դա մտնելու է հայեցակարգային քննարկման դաշտ, թե ազգային ժողով տանել եղած նախագիծ ոնց որ մեյլով դուք առաջարկել եք, ինչ կասեք։ Պարոն Մինասյան, իմ քանի որ իմ մոտեցումն այն է, որ մենք միայն այդ հարցը պիտի տանենք առանձին, այսինքն եթե իմանալ քննարկենք երրորդ հարցը, ես ասելու եմ, որ մենք միայն կարմիր ծամասություն հրաժարվելու հարցը պետք է առանձնացնենք, եւ դա վերածվելու է կարմիր ծամասության հարցի քննարկման, ինչ որ առումը, որովհետեւ բան չի մենակ կարմիր ծամասությունը եւ ոչ թե այլ կարգավորումը, ու դառնալու է կարմիր ծամասության հարցի քննարկում։ Դրա համար ինձ թվում է երբ ավելի այդպես ոնց ասեմ, չնասում կտրականապես դեմպես, ինձ թվում ավելի ճիշտ կլինի կարմիր ծամասության հարցը քննարկենք, հետո դրա առանձնացման հարցը, կամ հետո քննարկենք, թե որ հարցերն են առանձնացնում ընդհանուր պրոցեսից կամ առանձնացնում ենք արդյունք։ Տեսեք, քանի որ առաջի հարցը ըստեղությամբ կարող եմ համարել քվեարկված այնումով որևէ մեկ առարկություն հատուկ չուներ, որովհետև համաձայնենք, որ գնում ենք այս ճանապարհով, նոր սահմանադրության ճանապարհով, եւ քվեարկել է կարծանագրվում, որ քվեարկել է։ Այս պահոսակը կա ու քվեարկենք, եւ նաեւ շատ կարեւոր հարց է դառնում պարոն Մարուկյանի եւ պարոն Վարդանյանի բարձրացած այն դիրքորոշումը, որ արդյոք նոր սահմանադրությունը ասելով մենք պետք է անդառնանք եւ ունենանք նոր հայեցակարգ, մեկ այլ հարց է մեր եղած հայեցակարգն, ենք վերանայում, թե նորովի ենք ամբողջությամբ կազմում, բայց այդտեղ կարևորը, որ արդյոք նաեւ նոր հայեցակարգին զուգահեռ պետք է աշխատենք արդեն կոնկրետ ծառայության հոդվածների փոփոխության վրա եւ դա նախագծերի տեսքով տանել ազգային ժողով։ Պարոն Վարդանյանը իրավացիորեն նշեց, որ երկու զուգահեռ պրոցեսներ են դրանք լինելու, որոնք որ հարց է մեկը մյուսին օգնում է, թե մեկը մյուսին խանգարում է, եւ իմ առաջարկն էր, բայց պարոն Սարգսյանը վերադառնա մեզ միանա, սա կոնկրետ որոշենք, հասկանանք մենք որ ճանապարհով են գնում, որովհետեւ ես 100% համաձայն եմ պարոն Վարդանյանի հետ, որ այս երկուսը զուգահեռ իրականացնելը գրեթե անհնարին կլիներ։ Պարոն Սարգսյան, մենք ըստ էության առաջին հարցը քվեարկենք, եւ ես օրակ քվեարկելուց հետո ուզում եմ առաջարկեմ քննարկենք երրորդ հարցը, քննարկենք եւ քվեարկենք, նոր անցնենք պարոն Իոնեսյանի հարցին, թե պարոն Իոնեսյանի զեկույցը լսենք եւ հետո արդեն մյուս նիստին շարունակենք։ Հիմա այս երկու հարցերը բովանդակային նախումով իրար մոտ ենք, որտեղ եթե մենք երրորդ հարցի վերաբերյալ դիրքորոշում ենք ներկայացում, եթե պարոն Իոնեսյանը իր այսկ հարցը կարող հիմնավորի, որին ես եմ մի հատ կոմ, այդ դեպքում ինքը կրկնուցի նաև այդ հարցը։ Հիմա պարոն Իոնեսյանը առաջարկում է հարց առաջին առանձին քվեարկենք, նոր անցնենք երրորդին, ես առաջարկում էի երրորդն էլ քննարկենք, նոր իրար հետ հասկանանք, բայց հատուկ տարբերություն չկա։ Դա այդպես տարբեր, դե զեկուցող ենք դա։ Դե ինձ թվում է, դա պարսակությունը ասում, որ ինձ թվում է, որ երրորդ հարցը քննարկելուց սկսելու են քննարկել երկրորդ հարցը։ Դե հենց այդ եմ ասում, այսինքն երկրորդ հարցը, օրինակ երրորդ հարցի որոշ դրույթների փոփոխություն ազգային ժողովում ես դրույթ է, ինքը հենց կոնկրետ իրավիճ պարունակում է, պարունակելու է երկրորդ հարցը, եթե երկրորդ հարցը չքննարկած սկսենք երրորդ հարցը քննարկել, խառնվելու է իրար քննարկում։ Ավելավայ եթե զուտ ժամկետի խնդիրն է, ավելավա եկեք առաջինը փակենք, եկեք առաջինը հիմա փակենք, առաջինը փակենք, փորձենք մոտակա ապագայում ինչ նշանակի, մոտակա ապագայում չեն ստեղել որոշենք, հիմա որոշենք հաջորդ իրապես ժամանակ առաջի հարցի հետ կապված կա դեմ կարծիք, թե համարում ենք հաստատված դեմ չէ, բայց մենք դիտարկում որ կտակ բառ ունենք, ո՞նց գնում ենք նոր ճանապարհ,
գլոբալ։ Չէ՞ս մոդելը հստակեցրած Տիկին Ժուլիակին, ասես մենակ մոդելի հարց ենք քննարկում, մոդելի տակ է բացված տված, ասես երկար թե՞ կա։ Ես հանդես եմ գալիս Տիկին Ժուլիակյանի առաջարկի հիմնավորում։ Տեսեք ոնց ասեմ, ես մտածեցի որոշ կանոն, իհարկե բանը լույն ընդունում եմ այդ մոդելը, տեսեք, իրապես կան կարգավորումներ սահմանադրության մեջ, խոսքը վերաբերում է ազգային ժողով, կառավարություն, դատական իշխանություն ազգային ժողովի վայրն, հա, որոնք կարելի է շատ սկզբունքային մակարդակով ձևակերպել։ Մարդու իրավունքները լիովին են համաձայնեմ, այն որոնք վերաբերում են անձի իրավունքներին, հա, սրանք պետք է բավական շատ հստակ ստանդարտներ բարձրացնել այն մակարդակին։ Մնացածը, որոնք կառավարման համակարգում էլի սկզբունքներին, այդ համար ենթադրենք մի ձևակերպում մտքովս բացավ իշխանությունների տարանջատման և փոխզսման սկզբունքի տրամաբանության ապահովման նպատակով, օրինակ է համար, պետական ինքնավար մարմինների, ղեկավարների նշանակումը կատարվում է ազգային ժողովի կողմից, գործադիրի կողմից, ուրեմն տեխնացուի առաջարկության հիման վրա, օրինակ հիմար, և դրա տալ, թե որոնք են, կարող է լինի առանցից սահմանադրականներին, որոնք են այդ պետական, այսինքն ոչ թե թվարկենք այնտեղ, հա, ասենք թե, բայց ասենք թե ձեր մի մարմին, որը կարևոր է, սահմանադրական մարմին, օրինակ մարդու իրավունքների պաշտպան, հա, գլխավոր դատախազ, որտեղ պետք ասենք, այս ձեր սահմանադրական մարմինը թվարկել, ընդունում են բանը ազգային ժողովի կողմից մրցութային եղանակը, օրինակի համար, ինքը շատ հակիր չէ, մնաց ասա բերեք նա մարդու իրավունքների պաշտպանի օրենքի կամ գլխավոր դատախազության կամ դատախազության մասին օրենքով այդ բանը ընդհանցակարգը ընդեղի մակարդակում է, որտեղ մեր մոտ ընդհանցակարգերը անգամ ընդեղ բան եղածա սահմանության մակարդակով, այլի մենք կհասկանանք ինչն է ավելորդ, որ անհրաժեշտ չի, ոչ որպես երաշխիք, ոչ որպես առաջարկի իմաստը։ Ուղղակի դա մենք չենք կարող որոշել, որ մենք պետք է անենք հակիրճ, վերջ քվեարկեցին, գնացինք հակիրճ անելու, ինչ որ բան կանենք հակիրճ, պարզ է, ամենից պետք է մի լակոնիկ։ Մենք եթե ընդունում ենք, հասկացա, մենք եթե ընդունում ենք իրավական ակտերի մասին օրենք, չէ՞, մենք այնտեղ այդ օրենքով հստակացնում ենք, չէ՞, ասենք պետք է բոլորը բացի գաղտնիություն եւ այլ հրապարակվեն։ Հիմա դրանց հետո թե դատալիքսն է, թե չգիտեմ նախարարի իրավանը, դա ոչ ենք այնտեղ մանրամասնում, թե որտեղ ինչ կան բան, սկզբունքը։ Առաքելի գործընկերներ, մի հատ պարոն Առաքելյանն էլ լսենք, ու ես փորձեմ մի հատ հարց ձևակերպեմ, որ անցնենք առաջ, կամ համարենք ստեղ ցած քվեարկության հարց չկա, ուղղակի մտքերի փոխանակում է, ու կարծես թե բոլորս նույն գծի վրա են։ Կարման ձևակերպման տարբեր հարցեր չկա։ Մի քիչ, հա, խնդրեմ, դարքում ծավալվեց ես առաջին անգամ մասնակցությունից են, ինձ որպես նորեկի այսպես ասած շատ հետաքրքիր էր ծանոթանալս է բոլորի կարծիքները։ Ըստ էության բոլորիս մոտ արդեն ձևավորվել է կոնսենսուս, որ Հայաստանի Հանրապետությանը անհրաժեշտ է նոր սահմանադրություն, այլ ոչ թե մասնակի սահմանադրական փոփոխություններ։ Սակայն այս հարցի վերաբերյալ ուրեմն քվեարկությունից առաջ ցանկանալի մի ընդգծում անել, երբ է այդ սահմանադրությունը հարկավոր։ Այս պահի դրությամբ ես կարծում եմ, ոչ միայն ես, այլ նաև մենք կարծում ենք, հետերան քաղաքական ուժը, որը ես ներկայացնում եմ, գտնում է, որ ամբողջական սահմանադրական փոփոխությունները այս պահի դրությամբ նպատակահարմար չեն, քանի որ հանրային լայն ներդրություն, հանրային լայն զանգվածները դա կարող են ճիշտ չընկալել, հաշվի առնելով մեր այսպես ասած թշնամական երկրի կողմից ձևավորող խորակարգը, որ գտնում են, որ սահմանադրական բարեփոխումները անհրաժեշտություն են մեր երկրի։ Այն, որ փոփոխությունները պետք է տեղ ունենան, դա միանշանակ է, և փոփոխությունները պետք է տեղ ունենան ամբողջական ձևաչափով, սահմանադրության մոդելի առումով դա կձևակերպենք, ես ամենևին հեռու եմ այն կարծիքից, որ պետք է նոր հեծանիվ հայտնագործենք
գոյություն ունի միջազգային փորձ, գոյություն ունեն օտարիկրյա համանդրություններ, որոնցից մենք բազմիցս ու միջորս էլ օգտվել ենք եւ կարծում եմ դերը շարունակելու ենք օգտվել։ Կարծում եմ, որ մեր համանդրության մեջ եւս արկա են այնպիսի իրավանորմեր, որոնք չի բացառվում, որ հենց մեկին մեկ արտադրվեն նոր համանդրության մեջ, որովհետեւ դրանց վերաբերյալ ըստ էության որևէ մեկի մոտ առարկություն կամ հակասություն կարող է չառաջանալ։ Պարզապես ցանկանայի, որ այդ համանդրական բարեփոխումների համանդրության նոր համանդրության ընդունման ժամկետի հետ կապված մեր դիրքորոշումը լիներ հստակ, որովհետև մենք ևս համակարծիք ենք, որ մեր երկրի պետք է նոր համանդրություն, որը կարտահայտի մեր ժողովրդի լեգիտիմ կամահայտությունը, սակայն այս պահիտելությամբ կարծում եմ այս խաղաղությունների լույսի ներքո համանդրական նոր համանդրության ընդունումը մենք համարում ենք ոչ նպատակային, բայց կողմից որպեսզի լինի նոր համանդրություն։ Վերջի մասը որ խնդրեմ նորից կասեք, դիրքորոշումը լավ չհասկացա։ Դիրքորոշումը մենք կողմ ենք, որպեսզի ընդունվի նոր համանդրություն, նոր համանդրության հարցում որևէ առարկություն, որը չունի։ Ամբողջ խնդիրը նաև որ այս պահիտելությամբ մենք նոր համանդրության ընդունումը նպատակահարմար չենք համարում, հաշվառելով քաղաքական իրողությունը։ Գտնում ենք, որ հանրային ընկալման մեջ դա կարող է սխալ ընկալվել։ Դե ժամկետը վարչապետի որոշմամբ 27 թվականն է, 26 թվականի որ ամսը, դեկտեմբեր, այսինքն ըստ էության 27-ն է, այսինքն այս օրակարգի հարց առաջին հետ կապված բացասական չի, ոչ դրական է։ Շատ պարոն Նյունյան, արձագանքում եք։ Շնորհակալ եմ։ Չէ, ամեն դեպքում դուք ասցիք են, ինչ որ ես ուզում եի ասեի, նոր համանրության մասին խոսք գնումա նաև հետևողների համար ասենք, որ նոր համանրության մասին խոսք գնումա ոչ պակաս քան 2.5-3 տարուց, եւ դա եկեք նաեւ ազնիվ լինենք ամենա սերու հնարավոր ժամկետն է, հա, եկեք ամեն դեպքում նայեք, թե ինչ արագությամբ մենք շարժում, եւ ես ասեմ, որ եթե մենք 27-28 թվականին կարողանանք նոր համանդրություն ընդունենք, դա ժամկետային առումով կլինի հաջողություն։ Շնորհակալություն, հայելի գործընկերներ, քանի որ առաջի հարցի հետ կապված ըստ էության բավականին բովանդակալից քննարկում տեղի ունեցավ եւ կարծես թե այլ բացասական, այսպես ասած, դիրքորոշում չկա, ես համարում եմ այս հարցը քննարկված, հաստատված եւ շնորհակալություն նորից հայտնելով գործընկերներին այս քննարկման համար, կուզեի ամփոփենք եւ օգտագործելով բացասական դիրքորոշում։ Ինչ է նոր համանդրության դուքը մեկ չէ, ես ասացի, որ եթե ամփոփողերի գործնալը փոխվում է վերաբերում, ես դրանտեղ եմ։ Հա, մենք ուղանդակային քննարկում դա չենք մտածում։ Ուզում ասեմ, ներստը պարզություն ու դրա մասը։ Նա ու օգտագործելով ժամանակը արդեն ուղակի քննարկենք հաջորդ նիստը երբենք անելու, որ հաստենք քննարկելու պարոն Իոնեսյանի կայուն խորհրդարանական մեծամասնության սկզբունքից հրաժարման հարցը, թե իմ առաջարկած ազգային ժողովի կողմից համանդրության որոշ դույտների փոփոխությունը արդյոք մենք դիտարկում ենք առաջնահերթ ֆունկցիա այս խորհրդի, թե այդ ձևաչափով ենք անում, որովհետև ստեղ շատ կարևոր է որոշենք հերթականությունը եւ նոր քննարկենք հենց պարոն Իոնեսյանի հարցը, երևի բայց դա արդեն աշխատանքային քննարկման ձևաչափով անենք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, եւ հավելյալ արդեն մեր դիտողներին կտեղեկացնենք, թե երբ է լինելու հաջորդ նիստը, որը շատ չի ուշանա, արդեն ինտենսիվ մտնում ենք աշխատանքային ռեժիմ։ Շնորհակալություն։